Բարի երեկո բոլորին, հուլիսի 14-ն է և մենք նշում ենք լիդուշիկի 14 տարեկանը։ Մենք նշում ենք այն շատ բարձր տաղավարություններով, որովհետև շատ ուրախ ենք, որ եկել ենք այստեղ։ Դե ինչ, արդեն ժամանակն է, որպեսզի մենք այստեղ հրավիրենք փոքրերի աշխարհի դիցուհուն, մեր 14-ամյա լիդուշիկին։ Դու արդեն 14 տարեկան ես։ Այո։ Շնորհավոր։ Շնորհակալություն։ Եկեք եւս մեկ անգամ ծափահարություններով շնորհավորենք լիդուշիկին 14-ամյա։ Այս ինչ նոր երգ է, լիդուշ։ Սա երգի պրեմիերա էր։ Ահա, երգի պրեմիերա է։ Շատ-շատերը ինձ թվում է ձեզանից կհիշեմ, որ 10 տարի առաջ
Հանրային ռադիոյի Արևիկ մանկական անսամբլի փառատոնիններ եւ 4 ամյա լիդուշիկը այդտեղ էր։ Ես էլի վարում, երիտասարդ է եւ Սագիկի տրտունջն էր երգում։ Սագիկի տրտունջը, լիդուշիկը այսքան էր, 4 ամյա էր։ Դու որ կերպարնես լիդուշիկի։ Փոքրերի աշխարհ։ Փոքրերի աշխարհ, ծափահարություններ, փոքրերի աշխարհ։ Թզուկի երգն էլ էր երգում։ Ահա։ Լիդուշիկի թզուկի երգը առավել սիրվեց, հետո դու որ կերպարնես։ Մրջյուն։ Ահա։ Ազգագրական մեր շատ գեղեցիկ երգերից ծեցենք Սոխնի Սխտորը, չէ՞։ Այո։ Այո, ջան, մոտ գնա։ Մանկություն կերպարը, լիզոք, մանկություն կերպարը, այ այսպես էր, լիդուշիկի։ Հեքիաթային աղջիկ, դու որ կերպարնես։ Փոքրերի աշխարհ։ Դու ել ես փոքրերի աշխարհը, շատ լավ, փոքրերի աշխարհ։ Եվ դու, բալիկ։ Փուշը։ Փուշը, կար երկ փշի մասին, աննշան փոքրիկ փշի մասին։ Եկեք հիմա համախմբված շատ գեղեցիկ ծափահարություններ հնչեցնենք։ Փոքրերով հավաքվենք, մեր աշխարհը կառուցենք, ու հրավիրենք այնտեղ հեքիաթներ գունեղ, մեր ձերի աշխարհում ես իմ տեղը չեմ գտնում, շատ զավաց են գործերով ու աշխատանքով, փոքրերով հավաքվենք, մեր աշխարհը կառուցենք, ու հրավիրենք այնտեղ հեքիաթներ գունեղ, փոքրերի աշխարհ միշտ պայծառ, ձայնը ջուն ու բար, օրը մեզ համար դոն է անդադար, փոքրերի Շնորհակալություն։
Իմ ջերմ ու անկեղծ ողջունները ձեզ, իմ հասակակիցներ, մեծիկներ եւ փոքրիկներ, իմ շատ սիրելի հայրենակիցներ. Բարի երեկո. Ճիշտ ասած, ես հենց այսպես էլ ակնկալում եմ, որ հանդիսատեսից շատ-շատ է լինելու են հենց փոքրերի աշխարից, որովհետև մեր փոքրերի աշխարը շատ ուրախ է, պայծառ եւ լուսավոր, այդպես է։ Եվ մենք մեր փոքրերի աշխարում ամեն ինչ հետաքրքիր է, գիտեք, որովհետև մենք այնտեղ եւ հորինում ենք երգեր, եւ խաղում ենք տարբեր խաղեր։ Իտեպ այդ հորինված երգերը նաեւ երգում են մեծիկները։ Իմ կարծիքով դուք այդ երգը բոլորդ էլ գիտեք։ Ստեկե, տեկե, դոնլե, ֆիլա, դոնլե, իսկ հիմա դուք։ Թուրջունների երգն եմ հորինել։ Լիդուշիկ, կեցես։ Կուլիսների հետևից մենք լսում ենք, թե ինչպես եք բոլորդ երգում, եկեք ևս մեկ անգամ փորձենք, հա, Ինես, դու պետք է որ լավ ունենաս ձայնային տվյալներ։ Ստիկի, տիկի, ստիկի, տիկի, դոնլե, ֆիլա, դոնլե, թռչունների երգնեմ հորինել։ Արսեն Գրիգորյանի աղջիկն է, ձայնային տվյալներ ունի, բրավո։ Ես հեռանամ, չխանգարեմ, թողնեմ ձեզ ձեր լիդուշիկի հետ։ 14-ամյա լիդուշիկը տոնում է իր ծննդյան տարեդարձը այստեղ Արամ Խաչատրյան մեծ համերգա սրահում, ձեր ծափահարությունները։ Ծախին իմ դու
Իսկ հիմա պատրաստ եք բոլորս միասին երգենք մանկության մասին մի շատ գեղեցիկ երգ։ Դե ուրեմն, գնացինք։ Այս աշխարում ուսում եմ ոչ շուտ մեծանա, իսկ մեծերը չգիտես Բարև, ծափահարություն է Լիդուշկի նոր կերպարին։ Լիդուշկի, շատ հետաքրքիր երգ է, չէ՞, ներկայացնելու հիմա, կոչվում է Հայուհի եմ։ Այո։ Իսկ քեզ օգնելու են այդ երգը ներկայացնելու Սոֆի Դևանի Արմելատ Պարային Համույթը, ձեր ծափահարությունները։ Ես մի աղջիկ եմ, հայբ եմ իմ արդիկ
պաուզը։ Իսկ հիմա եկեք բոլորս միասին պարենք եւ ուրախանանք սիրելի հայեր եւ հայուհիներ, որովհետեւ ինձ թվում է, որ մենք բոլորս էլ սիրում ենք, չէ՞, մեր մայրաքաղաք Երևանը։ Բարեկամներ, այժմ մենք կլսենք համաշխարհային հիթեր, որոնք հաջողություն են բերել միջազգային բեմերում, եւ այդ հաջողությունները ոչ միայն նրա մրցանակներն էին, այլև ընկերները։ Ուշադրություն էկրանին։ Թվականին Նորալիք մրցույթի ժամանակ ծանոթացել ենա սիրել ու մտերմացել շատերի հետ։ Իսկ նրանցից մեկն այսօր այստեղ է որպես հատուկ հյուր Չեխիայից։ Դիանա Քարաշևան է հյուր։ Կոնեման երկի պրեմիերա։ Քեզ համար են իմ երկերը նոր, քեզ համար են կերպաններս նոր, և ուզում եմ քեզ պատմել այսօր, ինչն է կարևոր։ Hands I stick and I take my scum move, kiss him up as soon. Corner
Հատուկ հյուր Չեխիայից, հատուկ հրավիրված Լիդուշիկի 14-ամյայի այս հրաշալի օբելյանին, Դիանա Քալաշովա, ջեր հայկական ծափահարություններ, անմոռաց ծափահարություններ, Եվ դահլիճում հիմա շատ մեծ անակնկալ է լինելու, որովհետև այդ երգը դուք տեսել եք տեսահոլովակով միայն. Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Նունե Եսայանը եւ այսպիսով ծափահարություններ Նունե Եսայան եւ Լիդուշիկ Թույլ տվեք Ես նույնպես շնորհավոր եմ Լիդուշիկիս, ինչու իսկ, որովհետև արդեն վաղուց մենք շփվում ենք ընտանիքներով եւ ինքը մեր ընտանիքի անդամ է դարձել, Հենրիս, համարյա թե քույրիկ, չէ՞ Հենրի։ Եվ ուզում եմ ասել Լիդուշիկ ջան, շատ շնորհակալ ենք քեզ։ Իմ ընտանիքի, իմ ընկերների, իմ այն ծանոթները, ովքեր երեխաներ ունեն, իսկապես բոլորի երեխաները եւ մեծահասակները նույնպես քեզ շատ սիրում են, որովհետեւ դու մնալով մանուկ մեզ նույնպես տանում ես քո աշխարհ, քո երկերով, քո գեղեցիկ ձայնով ու երկերով։ Շնորհակալ ենք քեզ դրա համար եւ միշտ մնա մանուկ, այն այնպեսին ինչպեսին որ կաս։ Շնորհակալ եմ։ Mama Lucy Baha
Հրաշալի մայրիկ, Նունե Եսայան, աշխարհասփյուռ հայություն, հասցեները մեր տարբեր են, բայց երկն էլ ունի հասցե, բեմն է եւ հայրն էլ ունի հասցե, դա մեր հայրենիքն է, մեր Հայաստանը։ Երգում է Հայաստանի փոքրերի աշխարհի դիցուհի Լիդու Ջիշտը, երգի հասցե։ Երասուն տեսել եմ գուցե ու գտել կյանք ու երկի նոր տուն Կամ հասե եվ հասա ինձ երկը հարցրեց Ինչ եմ ես ուսում ու երասում Միշտ երկեր ու վարգոլով ներկեր Բոքսերի մեծ աշխար Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիլիդուշիկին, սիրով պարոն Ամիրյանից շատ շնորհակալություն։ La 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 la
Շնորհակալություն։ Շնորհակալություն Լիդուշիկ։ Շնորհակալություն։ Լիդուշիկը 14 տարեկան է եւ Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում մենք նշում ենք այդ հրաշալի տոնը Հովելյանին եւս մեկ անգամ ծափահարություններ։ Լիդուշիկը երգում է, պարում է եւ ուրախացնում է հայ մանուկներին փոքրերի աշխարից դեպի մեծերի աշխար։ Տանող ծափահարությունները ես եմ ուզում հնչեցնել հիմա։ Եվս մեկ գեղեցիկ երգ, որ գիտեն բոլորը, չէ՞ կարծես։ Ես այժմ կներկայացնեմ մի երգ, որը ոչ միայն սիրվեց մեր հայ հանդիսատեսի կողմից, նաև դուս եկավ մեր երկրի սահմաններից, գրավեց օտար ազգերի սրտերը։ Իմ կարծիքով այդ երգը բոլորը գիտեն։ Այդտեղ շատ եմ սիրում այդ պահը, լարը, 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 չէ՞։ Բարը, ճիշտ է, հանդիսատեսը ճիշտ է կրաում երգը։ Այո։ Իսկ դու պատրաստ ես արդեն պարել։ Այո, իմ կարծիքով հանդիսատեսը նույնպես պատրաստ է պարելով։ Հանդիսատես պատրաստ եք։ Դե շոուն սկսվում է եւս մեկ անգամ, բարը։ Եմ ծափահարություններ կեցես Լիդուշ։ Եվ կեցեն բոլոր նրանք, ովքեր ուրախանում են։ Լիդուշ ջան, հիմա շատ կարևոր մի պահ է, որովհետև բեմ պետք է գան և խոսեն մարդիկ, ովքեր շատ սիրում են քո արվեստը։ Եվ առաջինը խոսք ունենք ասելու Ռաֆայել Մնացականյանը։ Համեցեք։ Բարի երեկո, Լիդուշիկ ջան, ողջույն,
Շնորհավորում եմ այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, քո նման հրաշք անձնավորությունը վստահեմ հենց այսպիսի գեղեցիկ օր պիտի ծնվեր։ Շնորհավորական խոսք ունի ասելու, ուրախ եմ, որ ես եմ այսօր պատիվ ունեմ ներկայացնելու Կանադայի ինֆորմատիզացիայի միջազգային ակադեմիան եւ քո արվեստը գնահատելով Կանադայի ինֆորմատիզացիայի միջազգային ակադեմիան քեզ է հանձնում վկայական քո ակտիվ գործունեության համար։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Բայց շնորհակալություն։ Շարունակիր խիզախել, իսկ դու ունես նա ինչքան բանակ, վստահ եմ այս սա շատ փոքր տոկոսն է քո երկրպագուներին։ Ծափարենք այս հրաշք անձնավորությանը, ինչպես ավետ ասեց քիչ առաջ, փոքրերի աշխարհի դիցուհի։ Հայտնագործություն եմ։ Շնորհակալություն Ռաֆայել, շնորհակալություն։ Խոսք ունի ասելու Անի Քոչարը։ Ողջույն Անի ջան։ Ոյ, շնորհակալություն։ Ողջունում եմ բոլոր ներկաներին, անկեղծ ասած այնքան վազեցի բալիկիս հետևից, որ անգամ մոռացա ինչ պետք է ասեի, որպեսզի որևէ մեկի համբերությունը չչարաշահեմ, բոլորը բալիկների հետ են, բոլորի բալիկները անհանգիստ են, ինչպես հավանաբար դու ես եղել ժամանակին, պարզապես ուզում եմ շնորհավորել մեր ողջ ընկերության եւ լրատվամիջոցների կողմից, եւ ուզում եմ ասել, որ Անի Քոչար Production-ը, որը ներկայացնում է մի քանի լրատվամիջոց, մեկ տարվա կտրվածքով ստանձնում է ինֆորմացիոն հովանավորություն քո ողջ գործնեությանը, այն ամենը ինչ կանի Լիդուշիկը, կլուսաբանվի մեր լրատվամիջոցներով, թե տպագիր, թե էլեկտրոնային, եւ մենք ցանկանում ենք, որպեսզի դու այնքան բուրըն գործունեություն ունենաս, որ մենք չհասցնենք լուսաբանելու այդ ամենը։ Շնորհավոր, շնորհավոր քո ընտանիքի անդամներին, որովհետեւ գիտեմ, թե նրանք որքան մեծ ներդրում ունեն քո գործունեության մեջ։ Շնորհավոր։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն Անի, շնորհակալություն Անի Քոչարին։ Լուսաբանվելու է Լիդուշիկի ամբողջ գործունեությունը, հրաշալի է։ Լիդուշիկ, շնորհավոր։ Ծննդյան օրը քոնոշել ես վարգույնով, ծույցի վրա, տոնե, տոնե, տես ու բոլորը, ժպտում ենք ես մի տարի, երազել ես անհամբեր սպասել, դու ես օրվան, ահա, մոտ է ժամը, տես ու բոլորը, ժպտում ենք ես այսօր, սնունդը չնորհավոր, չնորհավոր, չտոխենի մապայլով աչկերը, կատարմ է երազանքները, ուրախ երկենքով, ընկերները, ծնունդը չնորհավոր, բարելով ամուր բռնեն ձերքերը, սուրախանալ չխանգարի ու ծաղիկներ սիրուն միան կես համար պասիքներ
Ծնունդը շնորհավոր, Լիդուշիկ։ Եվ շնորհակալություն հիմա պետք է հայտնենք, ես ու Լիդուշիկ այսօրվա համերգի համար հատուկ շնորհակալություն բոլոր երկերի հեղինակներին, ծափահարություններ, գործիքավորողներին, բեմադրողներին, տեսահոլովակների ռեժիսորներին, բոլոր հեռուստաընկերություններին և լրատվամիջոցներին, ովքեր Լիդուշիկի կողքին են։ Վոկալի դասատու Ռուզաննա Ջամբազյանին, պարերի բեմադրող Գյորգի Զոհրաբյանին, հագուստների մոդելավորող Արամ Նիկոլյանին, դիզայներ Դավիթ Ներսիսյանին, երաժշտական պրոդյուսեր և հնչյունային ռեժիսոր Էդգար Ալեքսանյանին, բեմադրող ռեժիսոր Արտյոմ Հարությունյանին։ Շնորհակալություն նաև Լիդուշիկն ունի ասելու ում, Լիդուշ ջան, այն մարդկանց, ովքեր այնտեղ քեզնից շատ են ոգևորված և հուզված, չէ՞։ Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ոչ հանդիսատեսին, ովքեր իրենց թանկ ժամանակից նվիրեցին ինձ և եկան իմ համերգին, շատ շնորհակալ եմ։ Գեցես Լիդուշիկ, ամենակարևոր շնորհակալությունը հանդիսատեսին, որ քո ծննդյան տարեդարձին այստեղ են և բազմահազար, բազմամիլիոն հեռուստադիտողներին սփռված աշխարհով մեկ։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ընտանիքին, ամենամեծ շնորհակալություն իմ տատիկին, ով Գոհար, շնորհակալություն։ Շնորհակալություն նաև քեզ, Ավետ։ Շնորհակալություն ողջ անձնակազմին, ովքեր աշխատեցին ինձ հետ, շատ շնորհակալություն։ Եվ ևս մեկ շատ հետաքրքիր անակնկալ պրեմիերա երգի։ Այո։ Քո հեքիաթում Աստված տա, Լիդուշիկ, միշտ հաղթի բարին։ Բարին, ձեր ծափահարությունները, երգի պրեմիերա, բարին է հաղթում։ Իրական ինձ իմ հավատը